Մահափորձ է կատարվել Ալիևի դեմ, բացառիկ մանրամասներ։ Բարեկամներ ադրբեջանա-թուրքական մամուլը եւ Տելեգրամյան որոշ ալիքները ռոպեներ առաջ հայտնեցին, որ մահափորձ է կատարվել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վրա։ Մինչ դեպքի մանրամասներին անդրադառնալը եւ ով է եղել այդ հերոսը, նախ նշենք, որ Ղարաբաղում պատերազմը հաղթելուց հետո Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շատ մեծ հեղինակություն ձեռք բերեց երկրի էլիտայի մոտ եւ նրա վարկանիշը մի քանի անգամ բարձրացավ։ Բնականաբար այդտեղ տարօրինակ ոչինչ էլ չկար։ Պարզ է, որ հաղթանակ տարած ղեկավարը պետք է ընդունելի լինի սեփական երկրում սեփական ժողովրդի կողմից, այո, սակայն օլիգարխների եւ այլ ուժայինների մոտ դա այդքան էլ այդպես չէ։ Ալիևը հակառակորդների կամ թշնամիների պակաս չի զգացել եւ նրան շարքում առաջին տեղերից է զբաղեցնում հենց իր կինը՝ Մեհրիբանը։ Ինչպես գիտեք, Ալիևը ստիպված է եղել իր կնոջը նշանակել երկրի առաջին փոխնախագահի պաշտոնում։ Մեհրիբան Ալիևան նույնպես մեծ հեղինակություն է վայելում Ադրբեջանում եւ նա բազմիցս է խոսել Արցախի գravman մասին, երբ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը հրավիրում էր Մեհրիբանին Ղարաբաղում թեյ խմելու եւ մուղամ լսելու, վերջինս ասում էր, որ Ղարաբաղում ծածանվելու է ադրբեջանական դրոշ եւ որ նրանք պետք է կռիվ տան։ Սա նշանակում է, որ նա երբեք էլ աչքի չի ընկել խաղաղասիրական կեղծ հայտարարություններով եւ իր կողմն է գրավել զինվորականներին։ Մեհրիբանը Փաշայևների կլանից է, ովքեր շատ մեծ ուժ ունեն Ադրբեջանում եւ հավակնություն վերցնելու իշխանությունը Ալիևի ձեռքից։ Ալիևների առաջին հայացքից համերաշխ ընտանիքը իրականում թշնամությամբ է լցված։ Մեհրիբանը վաղուց է ձգտում նստել երկրի ղեկավարի աթոռին, եւ թեև նա մեծ կապեր եւ լծակներ ունի այդուհանդերձ ամուսինը, Ալիևը եւս թուլություն չի ցուցաբերում եւ կարճաց է նախագահի իր աթոռից։ Արցախյան վերջի դեպքերից հետո Ալիևի վարկանիշը կտրուկ բարձրացավ, ինչը ավելի նյարդայնացրեց Փաշայևների կլանին, քանի որ Ալիևին գահընկեց անելը դարձավ էլ ավելի դժվար։ Իլհամ Ալիևը ամեն բան արեց, որպեսի հաղթի այս պատերազմում, ոչ թե նրա համար, որ հայրենասեր ղեկավար էր և մտածում էր իր երկրի սահմանների մասին, այլ առաջին հերթին հանրության մոտ իր վարկանիշը բարձրացնելու և իշխանության մնալու համար։ Թուրքիայի նախագահ Էրդողանը նրան աջակցեց ամեն հարցում, քանի որ իրենց համար Ալիևը ընդունելի կադր է։ Այդ էր պատճառը, որ պարադի ժամանակ Իլհամ Ալիևը արհամարելով եւ չկարևորելով իր բանակի գեներալներին, սպաներին, իր մոտ թողեց միայն Էրդողանին եւ երկուսով կառավարեցին Շքերթը։ Ալիևը չուզեցավ զինվորականների հետ կիսել հաղթանակը եւ ահա հասկանալով, որ օրորի Ալիևի դիրքերն ավելի է ամրապնդվում եւ հզորանում, Փաշայևների կլանը որոշեց գնալ պլան B-ի եւ ուղակի ֆիզիկապես ոչնչացնելով չեզոքացնել Ալիևին եւ նրա փոխարեն երկրի ղեկավար դարձնել կնոջը Մեհրիբանին։ Թուրքա-ադրբեջանական տելեգրամալիքներն ու մամուլը գրում են, որ մահափորձը կատարվել է այն ժամանակ, երբ Ալիևը մեկնել է Արցախի գրավյալ տարածքներից մեկը և հանդիպում է ունեցել զինվորների հետ։ Նշվում է, որ հենց տեղում սպաներից մեկը զենքը պահել է Ալիևի վրա և կրակելու փորձարել։ Դժբախտաբար լարված լինելու հետևանքով չի կարողացել կառավարել ինքնաձիգն ու Ալիևի անվտանգության աշխատակիցները կանխել և վնասազերծել են տվյալ սպային։ Գրառում է Լիլիթ Հակոբյանի Facebook-յան էջից։ Հարգելի գործընկերներ, հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, հետևյալն է. Վերջին օրերին մենք հատկապես Արցախում իրադրության որոշակի լարում ունենք, ինչը ընդգծվում է նաև Արցախին բնական գազ մատակարարող խողովակաշարի խափանմամբ։ Այս պահին, սակայն, ես որևէ ավելյալ գնահատական տալու ձերս կմնամ, այլ քանզի մենք Արցախի իշխանությունների և մեր գործընկերների միջազգային հետ աշխատում ենք իրադրությունը կայունացնելու և կարգավորելու ուղղությամբ, այսինքն այս պահին գնահատականներ չտանք, պարզապես արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ և փորձենք կենտրոնանալ խնդիրները լուծելու ուղղությամբ։ Հաջորդ գիշերը մենք վերադարձել ենք պատվիրակությամբ Ֆրանսիայի մայրաքաղաքից, որտեղ մասնակցել ենք Ֆրանսիայի կառավարության հետ համատեղ կազմակերպված հայ-ֆրանսիական ֆորումին, նվիրված մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակին, և կարծում եմ, որ հիմա մենք նաև պետք է այդ համաժողով օգտագործելով նոր լիցք հաղորդենք Ֆրանսիայի և Հայաստանի տնտեսական համագործակցության և ոչ միայն տնտեսական համագործակցությանը, որտեվ մեր պատվիրակության կազմում էին նաև առողջապահության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի երկու տեղակալները և նաև
իհարկե ենթակառուցվածքների տարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարտակին գործերի նախարար նկատի ունեմ, մենք բազմաշերտ օրակարգ ենք ունեցել եւ մեզ համար կարեւոր է, որ կենտրոնանանք այդ օրակարգի իրականացման վրա եւ տնտեսական կապերը նաեւ ակտիվացնելու ուղղությամբ աշխատենք։ Այս տարի լրանում է մի շարք երկրների հետ մեր դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, այդ կապակցությամբ գիտեք ապրիլին նախատեսված է նաև իմ այցը Ռուսաստանի Դաշնություն և մենք հիմա այդ այցի նախապատրաստական փուլում ենք և պետք է ամեն ինչ անել, որպեսզի այդ այցը նույնպես բարձր մակարդակով և բովանդակությամբ, հարուստ բովանդակությամբ ընթանա։ Պիտի ասեմ, որ իհարկե Փարիզյան այցի ընթացքում բացի Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններից քննարկել ենք հարցերի լայն շրջանակ, նաև այստեղ կարևոր է ընդգծել Ֆրանսիայի դերը որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր։ Ես առիթ ունեցա նաև ոչ պաշտոնական հանդիպում ունենալ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, որտեղ այլոց շարքում քննարկվեցին նաև Եվրամիություն-Հայաստան համագործակցության հարցերը և մենք քննարկեցինք, թե ինչպես առավել արդյունավետ շարունակենք մեր համատեղ ծրագրերի իրականացումը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այցը բավականին հաջող էր և պիտի, ինչպես արդեն ասացի, աշխատենք դրա օրակարգի իրականացման և կյանքի կոչման ուղղությամբ։ Եթե այդպես հետ կապված լրացուցիչ որևէ բան ունեն ասելու մեր պատվիրակության անդամները, եթե ոչ, հաջորդ արձանագրումը, որ ես ուզում եմ անել, հետևյալն է. Varieties of Democracy Institute-ը հրապարակել է 2022 թվականի ժողովրդավարության զեկույցը աշխարհում, և ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր արձանագրում է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության համար, որովհետև մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը բնորոշվում է ոչ թե ընտրական ավտորիտարիզմ տերմինով, այլ բնորոշվում է որպես ընտրական ժողովրդավարություն։ Սա ըստ էության նշանակում է, որ ժողովրդավարության առումով Հայաստանի Հանրապետության դասակարգման փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն նույնիսկ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո այս կազմակերպությունը շարունակում էր Հայաստանը դիտարկել որպես ընդրական ավտորիտար համակարգ ունեցող երկիր, որի իմաստը հետևյալն էր, որ կա ավտորիտար համակարգ, որը ընդրական պրոցեսը ստեյության օգտագործում է սեփական վերարտադրությունը կազմակերպելու համար։ Ինչում է այս նոր բնորոշման էությունը, այս նոր բնորոշման էությունը հետևյալն է, որ իշխանությունները ձևավորվում են ընտրություններով, այսինքն ընտրությունը ոչ թե